Շարունակություն, սրանք մոգական քառակուսիներ են։ Նայեք, մեզ տրված են լինում 3 թվեր։ Այս 3 թիվը իրար գումարելուց տանելու ենք որոշակի թիվ։ Այդ թիվը այսպես, այսպես խաչաձև գումարելուց, թե այսպես սյունակաձև եւ այլն գումարելուց պետք է ստանանք, օրինակ, այստեղ 10 գումարած 5 եւ 3, 18։ Հիմա այսպես էլ գումարենք, 18 պետք է լինի, այսպես էլ գումարենք, այսպես էլ, այսպես էլ պետք է 18 լինի։ Օրինակ, 4 գումարացինք 9, 9 գումարած 9, 18։ Նույնն էլ այստեղ ենք անում։ Այստեղ թվերը դասավորել աճման կարգով։ Նայեք, ամենափոքրը այստեղ նայում ենք 16-ն է։ 16-ից հետո գալիս է 17, 18, 19 չկա, 20-ն է գալ, ուրեմն երկրորդը 20-ն է եւ այսպես շարունակ։ Այստեղ թվերը դասավորում ենք աճման կարգով, նվազման, կներեք, տեսեք, նվազում է։ Այստեղ նույնպես նվազում է, այստեղ աճման կարգով ենք դնում։